Այո, ես մեր համակարգում ունեմ բազում ընկերներ, սկսած 80-ական տարիներից, եւ մարդիկ, որոնց հետ նախկինում դեռ 80-ական ժամանակվանից կարող ենք նաեւ այո, քաղաքային սանիք հարաբերություններ ձևավորել։ Դա իմ համար շատ պատվավոր է, դա սուրբ հարաբերություններ են մեր ավանդույթներով ձևավորված։ Դժբախտություն եմ ունեցել առնչվել Շիրակի մարզի նախկին Տադախաս Կարեն Կապրելյանի հետ, որի միակ բրենդը գլխավոր Տադախաս Արթուր Դավթյանի սանիկ լինելն է։ Իդեպ, երբ որ ես իր հետ հանդիպեցի իր առանձնասենյակում, ես ասեցի, որ դուք գիտեք ինչի համար եք այս ատորում նստած, ասեցի ինչի, ասի միայն նրա համար, որ Արթուր Դավթյանի սանիկն եք, զարմանալիորեն ինձ պատասխան տվեց, նման պարաժներ մի տարածեք, այսինքն մարդ, որը նույնիսկ մեռունից Գյումրեցու ասածի պես թռավ։ Իմ նկատմամբ նման հովանավորչություն որից է մեկը չի կարող նաև դրսևորել, որից է մեկը չի կարող ինձ նաև խնդրել, որից է մեկի օգտին գործողություններ կատարելու համար եւ այլն։ Կարեն Գաբրելյանը Շիրակի դատախազ նշանակվեց այն ժամանակ, երբ որ դուք գլխավոր դատախազ նշանակվեց։ Դուք ես վերկում եմ դա։ Ես չեմ հերքում։ Ու այն պարագայում, երբ որ ես նշանակում եմ այս մարդուն, միակ չափանիշը դրա նրա մասնագիտական եւ որակական պատրաստվածությունն է, իսկ հետագա աշխատանքում վստահեցնում եմ ձեզ, ինքներդ կարող եք ձեր բազում ուսումնասիրություններն իրականացնել։ Դա միայն նպաստում է ավելի շատ աշխատելուն, ավելի բարեխիղճ աշխատելուն եւ ավելի պատասխանատու լինելուն։ Տադախաս, տեղակալ, իր ծանիկ բարեկամական կապերով, սրանք հանցավոր բանդա են, սրանք խունտա են, թուրքից էլ պետար։ Ես չեմ ասում, որ անձամբ ինքն է արել, բայց ինքը տեղի է եւ իր հանցավոր խոդասեր բանդան է դա արել։ Ուրեմն Շիրակի մարզի նախկին Տադախաս, ներկայիս Լորվա մարզի Տադախաս Կարեն Կապրելյանին ցավոք սրտի ճանաչում եմ 2017 թվականից։ Ասեմ ինչպես, ուրեմն 2017 թվականի սեպտեմբերի 25-ին ես որպես Շիրակի պետհամասարանի պատմության և իրավագիտության այդ ժամանակ ամբիոնի դասախոս և իմ գործընկերը Խորիկյան Հովանեսը բացնամակ գրեցինք Հանրապետության նախագահին և վարչապետին Շիրակի պետհամասարանում տեղի ունեցող խայդարակ գործընթացների վերաբերյալ, մատնանշելով կոնկրետ հանցագործություններ, և շատ հետաքրքիր փաստ, Կարեն Գաբրելյանը քրեական գործ չհարուցեց և ոչ միայն չհարուցեց, անձնաև նույնիսկ հետաքննություն չսկսեց մամուլում հրապարակված նյութերի վերաբերյալ։ Եվ էլի եմ կրկնում, Կարեն Գաբրելյանի գործնության վերաբերյալ ուրեմն բացահայտումները միայն ես չէ, որ անում եմ Շիրակի մարզում, էլի եմ կրկնում, ասենք որ այդ ժամանակ Շիրակի մարզի դատախազը Կարեն Գաբրելյանն էր եւ մեր ամբողջ այդ գործարքը քրոջս այդ գործարքի մեջ մտնելը կատարվել է իր գլխավորությամբ, տանջել է իր մոտ քրոջս եւ իմ բարեկամներից մեկին, ազգականներից, ու հոխորդալով, նաեւ վախեցնելով քրոջս ասել է, կգնաս քրոջից այդ աշխատանքից ազատմամբ դիմում կբերես, եթե չբերեցիր, ուրեմն իմացի քեզ այս լեզվի տալու համար քույրս սկսել է բնականաբար ինձ պաշտպանել, որ իմ քույրը ոչինչ չի արել, ինքը հանցագործ չէ, ինքը որևէ բան չի արել, հետո ընթացքում դուք այդ ամեն ինչում կհամոզվեք, ասել է շատ ես երկար ասում, տես հանգած քրոջդ մոտ չմնաս, ու նաև ահաբեկել վախեցրել է, որ կձերպակալենք նաև քրոջդ ամուսնու ու ձեր երկուսի երեխաները կմնան առանց խնամքի։ Նորկեն ծրագրով ուրեմն կեղծ մրցույթներ էին անցկացրել, բացահայտ եմ նշում, հիմա էլ այդ գործը քննվում է, ուրեմն հակակոռուպցիոն կենտրոն կոչված, ուրեմն բոստան է դա ինձ համար արդեն, այդ բոստանում, ուրեմն մարդը Հայաստանի Հանրապետությունում չէ, մասնակցում է մրցույթի։ Ես նաև տեղեկություններ ունեմ, որ այս գործը դիտավորյալ Կարեն Գաբրելյանի և Արթուր Դավթյանի կողմից տեղում տոպեցվում է, որպեսզի այնտեղ կան հանցագործություններ, որոնք ժամկետներ ունեն։ Այդ ժամկետները ուրեմն անցնելուց հետո այդ գործը էլ պիտանի չէ ուրեմն առաջ տանելուն կամ առանց ուրեմն մեղադրանք առաջադրելու, նշում եմ, որ ժամկետն անց է համապատասխան մեղադրանքով հանցագործությունը և ուրեմն կարճվում է։
բացահայտ հանցագործությունները Շիրակի մարզի տարբեր դպրոցներում կապված աբորինի հաստիկացուցակների մարդկանց գործի չգալու բայց աշխատավարձ ստանալու հետ կապված Կարեն Գաբրելյանի կողմից ղեկավարվող դատախազությունը մերժում է քրեական գործ հարուցելը։ Նախկինների վերաբերյալ քրեական գործը, որը վերագրվում է այսպես ասած նախկիններին, այդ քրեական գործը ուղարկվել է հատուկ քննչական ծառայություն։ Ըստ Գյումրիում տարածված լուրերի, Սահակ Մինասյանը, նախկին փուհի ռեկտորը, ելեմ կրկնում Սահասեկոսեներ են, շատ մեծ շնորհակալության դիմաց Կարեն Գաբրիելյանին, այնպես է անում, որ գործը, որպեսզի տեղում դոփի և տեղի չշարժվի, ուրեմն ինչ են անում, գործը միացնում են Շիրակի պետհամասանի նախկին ռեկտոր Վարդևան Գրիգորյանի օրոք տեղի ունեցած ենթադրյալ աբորինությունների գործին, Եվ այդ գործը դիդավորյալ ուղարկում են ՀԿՑ-ը։ Ինչու՞։ Որպեսզի գործը հենց Երևանում էլ, ինչպես ժողովրդական բարբարով են ասում, ջրեն կամ տեղում մերցնեն։ Մենք կոնկրետ քրեական գործի ընթացքը լուծելու համար հարցում ենք ուղարկել կրթության նախարարություն։ Ինչքան արդեն իսկ տեղյակ է, ինձ զեկուցել է քննիչը եւ հսկող դատախազը, հարցման պատասխանը ստացվելու է այսօր կամ վաղը։ Ստանալուց հետո անմիջապես կորոշվի այդ քրեական գործի ընթացքը։ 2019 թվականի սեպտեմբերի 27-ից անցել է արդեն մոտավորապես 3 տարի ժամանակ, դեռ մի փոքր ավել։ Այդ գործը երբ է դադարան մտնելու, թե այդ գործն էլ են դիդավորյալ Կարեն Գաբրիելյանի այն ժամանակվա հովանավորությամբ և հիմա էլ այս իշխանությունների բացահայտ հովանավորությամբ պարգեցնելու։ Տղաները իրենց ծանոթական կա, տղաները շագերտների մեջ, էլի։ Ծանոթական կապերը իրավապահ համակարգում գործի են դրել եւ այս գործը ուրեմն կասեցվեց։ Ինչի հետևանքով եւ հսկող դադախազն էլ գիտեք ով էր՝ Կարեն Գաբրիելյանի տեղակալ Արտյոմ Ավետիսյանը։ Ես բողոք ուղեցի տարբերազյաներ եւ հանգարց Կարեն Գաբրիելյանի մոտ եմ գնում, սելեկտորը սեղմում է, ասում է Արտյոմ Ավետիսյանին հլը կանչեք, ասի Արտյոմ Ավետիսյանը հենց նոր շենքից դուրս եկավ, դուք դադախազեք տեղյակ չեք, ձեր դադախազները ուրեն գնում։ Ոնց է ստացվում, որ ընդամենը 49 օրվա ընթացքում գործը կասեցնում եք և անցնում է 9 ամիս, 5 հոգի մարդ է հարցաքանվել այդ գործով։ Ընդ որում բոլոր այն մարդիկ ու անուններն ես եմ տվել, հավանական կասկածյալները։ Այդպես բան չկա։ Ես իրեն ասեցի, դուք երևի ինչ կան հասկանում եմ, գյումրեցի չեք, ձեր խոսելուց է զգացվում և մտքերի տրամաբանությունը, ես չեմ ուզում որևէ մեկին վիրավորել, ասեց հա, ես գյումրեցի չեմ, գեղերից եմ, ասի այդպես էլ զգացվեց։ Ուրեմն խոսեցինք, հասկացրեցի նրան եւ այլ եւ այլ, այդպես չի եւ այլն սուդը սդով ծածկել, նույնիսկ պատկերացրեք, ես այդ ժամանակ իր հետ հանդիպման ժամանակ իրեն թերթի հրապարակում եմ տալիս, որը ես եմ արել, կաված գերեզմաններում ինչպես են տարածքները վերցնում, խժռում եւ ցույց են տալիս, որ այդտեղ դիակ կա թաղած, բայց այնինչ կա, կեղծ թմբեր են սարկած, կեղծ պսակներ են դրած, այսինքն տարածքները զավտած են։ Դա իմ մասնագիտական աշխատանքներ, ես այդ հետաքննությունն արել էի, ես դա ներկայացնում եմ իրեն այն վախվորած կենտանիները, որ կան, չէ, այն որ քարակցում ես, այսպես համպատրաստի վիճակից, այսպես ձեռքերը պարզ, այսպես ձեռքերը, այդ թերթին ինձ մի ցույց տվեք, ասի այս հրապարակային կաշառք չէ, մի վախեցեք, վերցրեք, սա հանրային, ուրեմն տպագրված է և կարող եք ընդունեք որպես հաղորդում, նա դա չարեց, հնիճը խոստովանում է, որ ինքը մի դումնավոր ինձանից չի վերցել գործին առնչվող իրեղենաբացույցը, այդպես է ցանկացել, իր կայֆը այդպես է տվել, էլի։ Երբ որ ես Կարեն Գաբրիելյանին գրեցի, թե ձեր հսկող դադախազը տեղյակ է, որ այդ ձայնագրությունը ինքը լսել է, բայց ինձանից չի վերցրել այդ տեսամը, կամ չի էլ հանձնարարել այդ ձայնագրությունը վերցնել, ինձ ինչ է պատասխանում։ Ինչ վերաբերում է ձայնագրությանը, ապա այդ կապակցությամբ քրական գործով վարույթն իրականացնող քննիչը հրավիրել է տուժող Աղեկյանին լրացուցիչ հարցաքննության, ինչի շրջանակներում պետք է ստանար նշված ձայնագրության նյութը, սակայն տուժողը չի ներկայացել։ Դե վերջը, էլի գեղացու սուտն է ուրիշ է, պաստորեն, էլի սուտ կա սուտ է, սուտ կա վիճակագրություն է, գեղացու սուտն է ուրիշ է, չկա նման բան։ Ես հետո միայն հասկացա, որ իրենց նպատակը կեշխնդիրը ինձ կալանավորման միջոցով աշխատանքից ազատելն էր։
Mai saira bedeni, iga miste sacțion, miste sacțion, scăzbita, să-ți schidec, tada hazul, sunt acești negad, m-am vrea, bel mâncu pohele, mi-am matrele. Imaces, arace arguțiunul nu, e te cantunec, e înțeles, asta dar stai, nu vor roșu că caia sunt. Hima Harts naev, care în Caprilean în vor de rițet ca în cumarvuș, Gyumri khaghakyani thagamasum, bavakan mets yev shkhekh arranznatume karutsel yev hedakshkire naev harts. Ըst Gyumriyum taratsvaz lureri, et taratskin ink'e yerp e tserk bere yev inch'i dimats'e tserk bere. Um tem harutsvats kryagan gorz'e karch'vel e, vor ink'e et taratsk'e tserk e bere. Asekoser kan Gyumriyum, karel e mi hat hartsnel Karen Gabrielyanin, Shirak gyughi mech gtnvogh aglch'k'n ume patkanum. Ըստ Գյումրիում տարածված ասեկոսների, կրկնում եմ, ես չեմ կարող պնդել, բայց ասեկոսների այն պատկանում է իր ընտանիքին եւ գրանցված է իր հորանունով։ Որտեղից նրան այդքան գումար, երբ որ հադուկ նշեմ, որ ըստ Կարեն Գաբրիելյանի հետ աշխատած անձանց մինչեւ դադախած դառնալ ինքը քննիչ է եղել եւ արցագուրտներին գնացել է խոպան գումար վաստակելու, ինչպես իր հայրն է գնացել։ Գիտեք, կարող է հիմա հեքիաթներ պատմեն, թե Կարեն Գաբրիելյանը խոպան տեղում կամ իր հայրը միլիոններ են աշխատել, բացարձակ սուտ է։ Գալիս են մեր տուն խուզարգության փնտրելու այդ ձայնագրությունը։ Գնացեք Կարեն Գաբրիելյանին պատկանող ըստ քաղաքում տարածված լուրերի Զապրավկայում խուզարգություն արեք, որը գտնվում է Շիրակ գյուղի ճանապարհին։ Գնացեք Օվսյան Արտյոմի հիմնարկուի բանա բիզնես օբյեկտներում կատարեք խուզարգություններ, Լույսերի խանութում, Ռեպինի փողոցում ըստ քաղաքում տարածված լուրերի, Սպանդարյան փողոցում գտնվող Ավիա կասայում, դա էլ է ասում են իրեն պատկանում։ Ի վերջո ուսումնասիրեք Կարեն Գաբրիելյանի գործունեությունը, որ քաղաքում խոսում են, որ նա քաղաքի պաշտոնատար անձանցից մեկը 50,000, մեկից 50,000 դոլար է վերցել, որ կասեցնի, թե կարճի դրա նկատմամբ քրեական գործը։ Նույնիսկ խոսվում է, որ ինչ-որ երեխաների առուծախի հետ կապված ինքը մասնակցություն ունի։ Այդ դրանք թող գնան խուզարգեն ուսումնասիրեն։ Ու ինչ է ստացվում, դրանից հետո Կարեն Գաբրիելյանին իր բանը Պապա Տադախազը տանում է իրան ձերքի տակ աշխատ, չգիտեմ ինչ վարչություն են ստեղծում, Օվսյան Արտյոմին են այդ մոզգ-մոզգ գտածին են, տանում են այդտեղ տեղակալ են նշանակում։ Ֆիլետոն չէ, սա սատիրա չէ, սա չորնի յումոր չէ, սա երևի պանոպտիկում, ոտ պանոպտիկում, մենք այդ իրականության մեջ ենք ապրում, ու սրանք պիտի բանը մեր հաշվին աշխատավար ստանան, տուն, տեղ, սիրուի, ընտանիք, մեքենա պահեն, ու մենք սրանց օրենքներին պիտի ենթարկվենք։